Սկսում ենք 8-րդ գումարման ազգային ժողովի տարածքային կառավարման, տեղական ինքնակառավարման, գյուղատնտեսության և շրջակա միջավայրով պահպանության հարցերի մշտական հանձնաժողովի առաջին նիստը։ Ես շնորհավորում եմ հանձնաժողովի բոլոր անդամներին համատեղ աշխատանքի լծվելու կապակցությամբ, ուզում եմ ավելացնել, որ 8-րդ գումարման ազգային ժողովի նիստերի ընթացքում մեր հանձնաժողովի նիստերը բավականին տարբերվել են լիագումար նիստերի դահլիճի մթնոլորտից, մեր մոտ աշխատանքային մթնոլորտը շատ կարևոր է եղել և շատ բոլորիս կողմից պահպանվել է այն, մեզ էլ բոլորիս ցանկանում եմ, որ նույն մթնոլորտը պահպանենք և բոլոր հարցերի շուրջ համոզված եմ ունենալու ենք ընդհանուր մոտեցումներ։ Օրակարգը ձեզ բաժանված է, խնդրում եմ առաջարկություններ օրակարգի վերաբերյալ, եթե չունեք։ Ըստ այդ առաջարկում եմ հաստատել օրակարգը, ովքեր են կողմօրակարգին, դեմ ձեռնպահ չունենք, շնորհակալություն։ Օրակարգում ընդգրկված է 3 հարց, հանձնաժողովի նախագահի տեղակալի ընտրություն, հանձնաժողովի աշխատակարգի հաստատում և քաղաքացիների ընդունելության ժամանակացույցի հաստատում։ Հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնը ըստ տոնթի բանաձևի բաշխման բաժին է հասել քաղաքացիական պայմանագիր խմբակցության և քաղաքացիական պայմանագիր խուսակցությունը, որպես հանձնաժողովի նախագահի տեղակալ առաջարկել է պարոն Արեն Մկրտչյանի թեկնածությունը։ Պարոն Մկրտչյանի թեկնածության վերաբերյալ, եթե հարցեր ունեք, մենք կենսագրական օրակարգին կցել ենք, նախատեսված չէ հարց պատասխան, բայց եթե ընդհանուր ասելիք ունեք, խնդրեմ։ Ըստ այդմ եկեք քննարկենք պարոն Մկրտչյանի թեկնածությունը, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ, շնորհակալություն։ Շնորհում ենք պարոն Մկրտչյան հանձնաժողովի նախագահի տեղակալի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ։ Եվ մեզ նախընտրելու սկզբունքով սեփական նախաձեռնությամբ խնդրում եմ նիստից հետո մոտենալ հանձնաժողովին և սեփական նախաձեռնությամբ նշել, թե որ ամսվա որ օրը ցանկություն ունենք, ըստ ցանկության հնարավորում ենք կարինանք ծածկենք գրաֆիկը քաղաքացիների ընդունելության, որպեսզի մենք պարտադրաբար, ասենք ոչ պարտադրաբար չնշենք, հնարավոր որ ուրիշ ամբիսով ավորեցի օրը ձեզ հարմար չլինի, եթե մեզ մոտ դա չստացվի, նոր արդեն կփորձենք համատեղ քննարկման արդյունքում որոշենք, որ ամսվա որը քաղաքացիների ընդունելության համար մասնակցենք։ Ըստ այդմ երրորդ հարցին էլ խնդրում եմ քվեարկենք, ովքեր են կողմ, դեմ, ձեռնպահ չունենք։ Հանձնաժողովի առաջին նիստի օրակարգը սպառված է, աշխատակարգի վերաբերյալ, հա, խնդրեմ, դիկենք ուրերան։ Համաձայն եմ, բայց աշխատակարգի այս կետի մասին պետք է կամ ձևակերպումը փոխենք, կամ եկեք միգուցե պայմանավորվենք դա քարորյայի օրերին արտահերթի հրավիրման մասին, բայց ընդհանրապես արտահերթ հրավիրել ու մեկ ժամ առաջ տեղեկացվածությամբ համարել բավարար դա։ Տիկին գյուղերան խոսել ենք այդ թեմայով, քանի որ արտահերթ նիստը կարող է վերաբերվի հենց ձևի հարցին, որտեղ մեկ ժամ նշանակություն կունենա, դրա համար մեկ ժամ ադրված, այդ առնվազն մեկ ժամ առաջ պետք է տեղեկացված լինենք ու պետք է փորձենք մասնակցենք։ Ես Իջևանից փորձելու եմ։
practica avarta hert nist chenk unetsel hamarya tens hanarashtutyun chi yegel Tekin gure ganek eksens mi hat aracharkutune mek eksens es devov entunenk Եվ քննարկում կազմակերպենք, որովհետև ընդհանուր աշխատակար կա բոլոր հանձնաժողովների համար։ Քննարկենք։ Ուրեմն ընդհանուր պետք է մի հատ քննարկենք։ Այո։ Արտահերթի աստվածչան, եթե խնդիր է ընձևելի, որ մեկ ժամվա ինձ թվում է բոլորս էլ հասելիք չենք ունենալու, որ գոնե չենք հասնում, բայց պետք է փորձենք ներկայանանք։ Ի սկզբանե ասեմ, որ բոլոր հարցերը աշխատանքային մթնոլորտում առանց լարվածության փորձելու ենք անենք։ Եվ դրա համար հենց սկզբից ես կոչ արի բոլորիս, որ դա անենք, համոզված եմ ստացվելու է։ Խնդրեմ, պարոն Մարգարյան։ Հասկանալի է։ Դե գիտեք աշխատակարգը Աշխատակարգում ասենք թեկուս իրազեկում է ինչ որ տրված է, մենք դրանից ավել ենք անում, պարտադիր օգնականների հետ կապվում ենք, պատգամավորների հետ կապվում ենք, խմբակցությունում ենք ասում, ձեր էլեկտրոնային հասցեները այս լրիվ հանձնաժողովին փորձելու ենք, ամեն ինչ անենք, որ տենց խնդիր չունենանք։ Համագործակցություն պետք է ապահովենք համատեղ, որ համոզված եմ ստացվելու։ Իհարկե, լավ, շնորհակալություն, քննարկման թեման պարզել բոլորիս, իմ կարծիքով խնդիր չենք ունենալու, առաջարկում եմ հաստատվենք աշխատակարգը, ովքեր են կողմ, դեմ ձեր նպաստ չունենք, շնորհակալություն, նիստի օրակարգ սպառվել է, շնորհակալություն բոլորիդ։ Is the board the name?